Եթերում Սուրանկյունն է, որի նպատակը արդարության բացահայտումն է, որովհետև լավ է արդար գործի ծառա լինել, քան անարդարի տեր։ Ես Վայա Ղազարյանս եւ Սուրանկյան ստեղծագործական խումբը բարի ուշ երեկո ենք մաղթում ձեզ։ 37 տարի անցավ աղետալի երկրաշարժից, սակայն շատերի հիշողություններում թարմ են այդ օրերի ցավն ու ապրումները։ Ամենածանրը անշուշտ աղետի գոտում ապրողների համար է։ Մարդիկ, ովքեր սեփական մաշկի վրա են զգացել ամբողջ առավիրքը, ու թեև հրաշքով ողջ են մնացել, բայց կորցրել են հարազատներին, զրկվել են տուն տեղից ու մի քանի տասնամյակ ապրում են 15 քառակուսի մետրանոց մետաղական տնակներում։ Այդ պայմաններում են մեծացրել երեխաներին, լուր տանելով դժվարություններն ու շնորհակալ լինելով Աստծուն, որ պարզապես ողջ են մնացել։ Երկրաշարժ չտեսած, բայց տնակում մեծացած երեխաները այսօր արդեն իրենց ընտանիքներ ունեն, սակայն նրանց մի մասը դարձյալ շարունակում է ապրել տնակներում։ Աղետի գոտին վերացնելու խոստում տվել են Հայաստանի բոլոր իշխանությունները, սակայն փաստն այն է, որ խնդիրները վերջնականապես չեն լուծվել, թեև իշխանությունները հայտարարում են, որ տնակաբնակների գերակշիռ մասը բնակարան ստացել է։ Կասեք, նոնսենս է, չի ասի, ու գիտեք ինչու։ Որովհետև շատ ընտանիքներում երեխաները իրենց ընտանիքներն են կազմել, ու մեկ ընտանիքը վերածվել է 3-4-ի։ Բնականաբար երկրաշարժի օրերին մեկ բնակարան կորցրած ու մեկ բնակարան ստացած մարդիկ չեն կարող նույն հարկի տակ տեղավորել 3-4 ընտանիքի։ Բայց կան նաև դեպքեր, երբ բնակարան ստացածները այն վաճառել են ու վերադարձել տնակ։ Այստեղ էլ պետք է վերլուծել պատճառահետևանքային շղթան։ Մասնավորապես, ինչու են մարդիկ վաճառել տունը ու վերադարձել տնակ, եւ ինչու են որոշները ունենալով բնակարան շարունակում գոյատևել տնակում։ Հաճախ պատասխանը մեկն է՝ եկամուտ չունեն։ Աղետի գոտում եւ առհասարակ մարզերում գործազրկությունն ու ցածր վարձատրությամբ աշխատանքը մնում են առանցքային խնդիրներ։ Դրանց լուծման դեպքում միայն հնարավոր կլինի խոսել թե տնակները վերացնելու, թե արտագաղթը կասեցնելու, թե կայուն զարգացող պետություն կառուցելու մասին։ Իսկ առայժմ ունենք այն, ինչ ունենք։ Սուր թեմայի տաղավարում այս շաբաթ հյուրընկալել ենք Գյումրու ավականու անդամ Կարեն Սիմոնյանին։ Սկզբից հորիզոնական ցնցումներ էր, հետո ուղղայաց։ Ես կմնամ փողոցը ու ապրելու եմ տեղ, հույս, որևէ տեղ չունեմ։ Հա, ոչինչ, ինչ ենք, թողներեն նոր ծախել ենք։ Հնարավորություն չկա, որ մենք գտենք, թե մի մասն է մենք տնենք ու տուն գտնենք։ Ինչու պետությունը մինչև այսօր չի լուծել աղետալի երկրաշարժից հետո տնանք դարձած մի շարք ընտանիքների բնակապահովման հարցը։ Եթե մինչև այսօրին գանք, ուրեմն 2500 ընտանիքը վերջին 8 տարվա մեջ չենք տեսել որևիցե շարժ, որ գնում է դեպի հարցը լուծման, քանզի չի կառուցվել գեթ մեկ շենք, մեկ այդպես բազմաբնակարան շենք, որում կկարողանային եւս 100-200 ընտանիք տեղավորել։ Այսօրվա իշխանությունների օրոք դեռ ոչինչ չի արվել, եւ այսօր ունենք պատկեր, որ 2500 անօթևան ընտանիքներ, որոնք եւ չափահաս եւ անչափահաս մոտավոր գումարը դա 10000 մարդու մասին է խոսքը։ Չեն ունեցել տեսլական, մասնավորապես եթե խոսենք իշխանությունների գործունեությունից, ուրեմն վերջին իշխանությունները չեն ունեցել տեսլական եւ չեն ունեցել այդ կամքը, որպեսզի դրսեւորեն եւ կարողանան վերջնականապես Գյումրին մաքրեն տնագներից եւ աղետի կոդի պիտակից։ Տնակներում ապրում են նաև այն ընտանիքները, որոնք ժամանակին ստացել են բնակարան, ապա վաճառել այն, ինչպես նաև ընտանիքներ, որոնք բնակարան են ստացել, բայց ընտանիքի անդամների ավելացման պատճառով կրկին կանգնել են կացարանի խնդրի առաջ։ Ինչպես լուծել այս խնդիրը։ Կավելացնեմ նաև տնագների հարցով այն մարդկանց, ովքեր հենց գյուղերից 20-25 տարի առաջ տնակ են դրել, կառուցել, նաև ինքնակամ քարաշեն պես տնագների նմանվող բաներ կան, որ չես կարող այսօր իրենց էլ ասել, որ գիտեք ինչ կա, ելեք գնացեք ձեր գյուղը, որտեղ ինքը արդեն դարել է Գյումրիի բնակիչ, գյումրեցի։ Ինչպես լուծելը դա նորից վերադառնանք այն կամքին, որ պետք է կամք դրսևորել, պետք է
ունենալ ցանկություն եւ աշխատասիրություն։ Բնականաբար անարտարությանը որևիցե մեկս կողմնակից չենք, բայց եթե գնում ես այդ մանրուքների հետևից եւ փորձես 50 տուն այսքոմ այնքոմ անել, ուրեմն այդ հարցը չի էլ լուծվի։ Պետք է կամքը հենց նրա համար, որբիսի հաշվի չառնելով նմանատիպ երևույթները, չնայած նմանատիպ երևույթների մեջ նաև կա այն հարցը, որ այն ժամանակ երեխաները փոքր են եղել, 10 տարի հետո մեծացել են, ամուսնացել են, ամեն մեկը իր ընտանիքն է կազմել եւ եթե մեկ բնակարանը այն ժամանակը հերիք էր իր հայրական օջախում ապրելու համար, հիմա արդեն 2-3-4 երեխաները ամուսնացել են, հերիք չի։ Եթե տնելու ենք այս մանրուքների հետևից ընկնենք, ուրեմն եւս 10 տարի հետո այս տաղավարում իմ փոխարեն մեկ ուրիշ նստած կլինի եւ դուք այդ հարցը նորից կդեք իրեն։ Առաջարկում ենք, որ պետությունը կարողանա կազմակերպել մասնավոր համայնք եւ պետություն կապը, դա ինչ է իրենից ենթադրում, որ համայնքը տրամադրի տարածք, պետությունը որոշակի արտոնություններ տրամադրի մասնավորին, որոշակի հարկատեսակներից ազատի, իսկ մասնավորը ներդրում կատարելով կառուցի բազմաթիվ շենքեր, որոնց մեկ մասը կպայի իրեն որպես բիզնես եկամուտ, իսկ մյուս մասը կտրամադրի մեր տնակներում ապրող բնակիչներին եւ ամենաարագ լուծումներից մեկը սա է։ Կառավարության 2022 թվականի որոշմամբ ծրագրված է մինչև 2027 թվականը հանրապետությունն ազատել տնակներից։ Ինչ փուլում է գործընթացը եւ իրատեսական է արդյոք այն 1 տարվա ընթացքում ավարտին հասցնելը։ Չենք տեսնում որևիցե փուլ, որ ասեմ ինչ փուլում է, եթե նման բան կար, ուրեմն 2020 թվականից առնվազն կոնը արդեն պետք է ֆունդամենտային աշխատանքները սկսված լիներ, որ մարդու աչքը տեսներ, որ ինչ որ աշխատանք է տարվում։ Հետևաբար 1 տարվա մեջ ոչ մի բան չեն հասցնելու անեն, դա փուջ է։ Իմ կարծիքով, եթե իրենց մոտ լիներ այդ ցանկությունը, ապա արդեն մենք կտեսնենք շինաշխատանքների ընթացքը։ Շիրակի մարզում 3-րդ եւ 4-րդ աստիճանի վթարայնություն ունեցող 114 շենք կա, որոնցից 92-ը Գյումրիում։ Համայնքն ի վիճակի է լուծել այս շենքերի խնդիրը։ $15 միլիոն բյուջե պլյուս մինուս չես կարողանալու եւս 10-20 տարի այդ հարցը լուծել, հետեւաբար պետք է կառավարությունը միջոցներ ձեռնարկի եւ փորձի այդ հարցի լուծումը տալ, քանի որ շատ ավելի վտանգավոր է այսօրվա այդ վթարային շենքերի իրավիճակը, թեթև ցնցման դեպքում կարող է բազմաթիվ զոհեր ունենանք, հետեւաբար նաեւ հենց այսօր պետք է կառավարությունը զբաղվի նաեւ այդ վթարային շենքերի նորոգման աշխատանքներով։ Այս բային համայնքը այդ բյուջեով ի վիճակի չէ ոչ մի բան անելու։ Այդ բյուջեի հաշվարկները եթե բացեք, դուք կհասկանաք, որ այնտեղ աշխատավարձերից, այդ վճարներից բացի մնում է շատ չնչին գումար, որով կարողանաս քաղաքում որոշակի բարձուրի փոխելու կամ չգիտեմ մանր շինարարական աշխատանքներ կատարելու համար։ Վիճակագրական կոմիտեի տվյալներով Հայաստանի ամենաաղքատ մարզը Շիրակն է, որտեղ աղքատ է բնակչության 43%-ը։ Ինչ քայլեր են անհրաժեշտ աշխատատեղեր ստեղծելու, աղքատությունը նվազեցնելու եւ բնակչության բարեկեցությունն ապահովելու համար։ Առաջին քայլը, որ տեսնում ենք, դա Գյումրիի հեռանկարային զարգացման ծրագիրն է, որում մեծ տեղ եւ դիրք ունի նաեւ այն լոզունգը, այն թեզը, որ մենք ենք բերել առաջ, դա Գյումրին դարձնել ազատ տնտեսական կոդի եւ ազատ քաղաք։ Բոլոր պայմանները կան, որբիսի Գյումրին ունենա այդ կարգավիճակը եւ երկաթգիծ եւ հյուսիսարավ մայրուղու վրա է գտնվում սահմանային անցակետից ընդամենը 50 կիլոմետր հեռավորությունը, ունենք նաև օդային տրանսպորտի հնարավորություն եւ եթե Գյումրին ունենա ազատ տնտեսական կոդու կարգավիճակ, ուրեմն գյումրեցին իր ձեռքով կարողանա իր քաղաքը շնացնել, զարգացնել եւ նաեւ ինչու՞ չէ դառնալ լոկոմոտիվ ամբողջ հանրապետության համար։ Մեր հարևան երկիր Վրաստանը փորձ ցույց տվեց, որ բացի Թբիլիսիից ձեռք տվեց նաև երկրորդական, երրորդական քաղաքներին եւ այսօր փորձում է կառուցել իր երրորդ քաղաքանակլյան, դարձնելով մեծ նավահանգիստ եւ այդ փորձերը հաշվի առնելով օր առաջ պետք է որ Հայաստանի իշխանությունները զբաղվեն Հայաստանը ազատելու այդ մեկ քաղաք պետություն
կարգավիճակից ոչ միայն Շիրակի մարզ, պետք է համարտեցման ծրագիր մշակի պետությունը, որովհետև միայն Երևանում կենտրոնացնելով բոլոր ռեսուրսները նաև մեծ վնաս կհասցնի հենց Երևանին։ Մեր նկարանող խումբը օրերս ծանր սրտով է վերադարձել 36-ամյա Արայիկ Թորոսյանի ու 33-ամյա Գայանե Պապոյանի վագոն տնակից, որտեղ նրանք ապրում են անչափահաս 6 երեխաների հետ։ Գործընկերներս տեսել են չքավորություն, սրտից կապտած մանկական ձեռքեր, խորը հուսահատություն։ Հասարակության մի հատված նման ընտանիքների համար անգիրարած խոսք ունի։ Եթե միջոցներ չունեիք, ինչու եք այդքան երեխա ունենում։ Ու թեև նմանները իրենց համարում են գիտակից հասարակություն, բայց չեն պատկերացնում, որ հենց այդպիսի ընտանիքների երեխաներն են երկրի դեմոգրաֆիկ դիմագծի կրողը պետության զարգացման իրական շարժիչ ուժը։ Այս ընտանիքը բնակվում է Կոտայքի մարզի Զովունի գյուղում։ Հայրը անասնապահ է, կատարում է ֆիզիկական ծանր աշխատանք։ Մայրը հասկանալի պատճառներով չի աշխատում։ Ստանում են ընդամենը 65,000 դրամ նպաստ եւ 6-րդ երեխայի համար ժամանակավոր աջակցություն 50,000 դրամ։ Երեխաները պատմում են, որ դասընկերները նրանց տուն չեն գալիս, թեև իրենք էլ ոչ մեկի չեն հրավիրում, ամաչում են վագոն տնակի անմխիթար պայմաններից։ Էլեկտրական վառարանը չեն միացնում, որովհետև 20,000 դրամից ավելի ծախսը կարող է զրկել նրանց նպաստից։ Թեև գյուղապետարանը ժամանակավոր հողատարածք է հատկացրել վագոն տնակը տեղադրելու համար, սակայն այդ տարածքում շինարարությունը արգելված է։ Ընտանիքի հայրը միայն մեկ բան է խնդրում՝ փոքր հողակտոր, որպեսզի կարողանա երեխաների համար տարրական պայմաններ ստեղծել։ Հարգելի հեռուստադիտողներ, ակնկալում ենք ձեր ապրումակցումը, կարեկցանքն ու աջակցությունը։ Եթե այսօր այս երեխաներին մենակ չթողնենք, վաղը նրանք կարող են դառնալ արժանավոր քաղաքացիներ։ Այժմ Սվետլանա Ավդիշյանի «Որ չմարի հույսի լույսը» տեսանյութը։ Ֆիլմի հերոսներ են հիշեցնում այս երեխաները։ 6-ն էլ շիկահեր, մեկը մեկից գեղեցիկ ու անսահման բարի։ Բախտը սակայն նրանց չի ժպտացել, պայմանները, որում ապրում են, անմարդկային են ու շատ դեպքերում անհաղթահարելի։ Պահա եղե դպրոցում դաժել 4-րդ դասարանի աղջկաս ձեռք էին առել, որ նկարել էին, տեսել էին, ասել էին դուք բոմժ եք։ Ձեռք են առնում, հմիկ մարդիկ, ճիշտ է, ես ծնողների հետ խոսացի, միջադեպ չեղա, բայց էլի բան եղա, որ երեխեք հետ չեն շփվում, էլի դպրոցում հիմնական։ Իսկ պատճառը ընտանիքի ապրուստի սուղ պայմաններն են։ Կոտայքի մարզի Զովոնի գյուղի այս լքված ու ամայի տարածքում գտնվող վագոն տնակում են բնակվում Թորոսյանները։ 8 հոգանոց ընտանիքը բառի ամենաուղիղ իմաստով գոյաբանական պայքար է մղում օրվա մի կտոր հացի համար։ Երեխաները պատմում են, թե դասընկերներն իրենց հետ չեն շփվում, հաճախ ծաղրում ու նեղացնում են։ Որ գիտեմ, որ վագոն տնակում ենք ապրում, տենց չեն շփվում։ Չգողություն են տնում մեկը մյուսի մեջ։ Այսինքն ընկերներ չունես։ Մի քանիսը ունեմ։ Գալիս են ձեր տուն։ Իրենք ինչ են գալիս։ Իսկ դու իրենց տուն գնում ես։ Ձեր տուն գալիս են։ Ինչու։ Չգիտեմ։ Դու հարցրել ես իրենց ինչու չեն գալիս։ Եվ ինչ են ասել։ Ասել են չեն կարա։ Ամուսինները իրենց 6 անչափահասներին դառը աշխատանքով են մեծացնում։ Ընտանիքի հայրը անասնապահ է, թեև շատ է աշխատում, բայց վաստակածը չնչին է։ Կինը Գայանեն աշխատել չի կարողանում, երեխաների միակ խնամակալն է։ 6 երեխաների հետ էլ ամեն ինչն էլ դժվար է։ Իմ ամուսինն ամենակ աշխատում, հազիվ հասցնում ենք, իսկ նպաստը ստանում ենք, այն որ կոշիկա ելնեմ խոսքի 6-ին չեմ կարա մի անգամից միաժամանակ առնեմ։ Թողում եմ խոսքի մեկին, մի անգամ փորձում ենք ամուսինս գոնե հացի փող աշխատի, մենք էլ սենց ապրենք։ Ամենից շատ ծնողները նեղսրտում են, որ երեխաները պարզապես զրկանքի մեջ են մեծանում, էքսկուրսիաներ չեն գնում, դպրոցական ծրագրերին չեն մասնակցում։ Կարճ ասած, երեխաների մանկությունն անցնում է աշխարհից կտրված այս սարսափելի իրականությունում։ Ընդհանրապես պահանջկոտ չեն, դաժե ասեցի էքսկուրսիաներ լինի, դաժե իրանք են գալի, որ նեղվում ենք, որ չենք կարա գումարային, մամա մենք չի 8-9 տարեկան աղջիկ ունեմ, խոսքի 1500 հոգում են, ասում ես չեմ եթեմ, չեմ ուզում գնամ։ Գումարն է խնդիրը։ Որ գումար ունենայինք, մենք էլ պայմաններ կստեղծեինք,
որ իմ երեխեքն էլ նորմալ ապրեին։ Մարդիկ բերում են օգնություն են տալի, խոսքի պարկ ենք տալի, անում են մարդ, ես մարդկանցից շատ շնորհակալ եմ, բայց կան եւ քննադատողներ, ինչի համար ես դրանից էլ եմ ընկճվում։ 6 երեխա եմ բերել, այսօր դատապարտում են, ճիշտ է բերել են, բրցել են, բայց այն որ Փառք Աստծո հրաշքներ են, լույսի կտոր երեխեք են։ Սենց խոսամ կարող է ձեզ չկարենամ բացատրեմ, դուք զգաք այդ ամեն ինչը, բայց ես խոսքի կողքից որ նայում եմ, իմ համար էլ է տհաճ ամեն ինչը։ Վագոն տնակում, որտեղ ապրում են Թորոսյանները, պայմանները անմխիթար են։ Տանիքից կաթում է, միջանցիկ քամին անընդհատ տան մեջ է։ Այստեղ այնքան ցուրտ է, որ նույնիսկ երեխաների ձեռքերն են ցրտահարվել։ Էլեկտրական վառարան էլ միացնել չեն կարողանում, որովհետև 20,000 դրամ կոմունալ վճարը գերազանցելու դեպքում նպաստից կզրկվեն։ Երեխաներն են իրենց ձեռքով դրսում կրակ վառում ու տաքանում, որ ծնողները շատ չնեղվեն։ Դե ես ծնողներիցս չեմ պահանջում, որովհետև ես իրենց տենում եմ, խղճում եմ, իրանք որտեվ այդ հնարավորությունը չունեն։ Ամեն մեկը մի աշխատանք է փնտրում, որ բան անեն, աշխատեն, մեզ պահեն, էլի, որ մենք սոված չմնանք։ Իսկ եղել է, որ սոված մնաք։ Հա, եղել է։ Շատ։ Հա։ Ո՞նց եք հաղթահարել այդ վիճակը։ Մամայից, պապայից նայել եմ, դիմացել եմ, էլի, իրանց պես։ Այս տնակը տարիներ առաջ ընտանիքին բարերարներն են հատկացրել։ Այն տեղադրված է գյուղնշանակության հողատարածքի վրա, որը գյուղապետարանը նրանց ժամանակավոր է տրամադրել։ Տարածքում շինարարությունն արգելված է։ Ընտանիքի հայրը բազմիցս դիմել է գյուղապետարանին ու տարբեր այլ կառույցների, խնդրանքով, որ թեկուզ հարևան գյուղում իրենց որևէ փոքր հողատարածք հատկացնեն, որ կարողանան գոնե սանհանգույց կառուցել եւ երեխաների համար նվազագույն մարդկային պայմաններ ստեղծել, բայց պատճառաբանել են, թե ազատ տարածք չկա։ Մենք ուզենայի մի հատ հողի հարց լուծենք, խոսքի թեկուստից մի կտոր հող հատկացնեին ինձ, մնացածը սա աղլնող բաներ է։ Կարևորը հողն է։ Ես չեմ կարող ստեմ մի զուգարան սարքեմ։ Կոպիտ ասած չեմ կարող մի հատ փոքր գոմ սարքեմ, որ անասուն պահեմ։ Որտեվ թույլ չեն տալի։ Երկու մարճակալա մի հատ բազմոցա, մենք ոտոգլուխ ենք քնում։ Որ կեսը մայրիկի ոտնատակն են, կեսը իրար գլխի։ Անտանելի պայմանները երեխաներից շատերին այնպես են կոտրում, որ ներսում կուտակված ցավը հաճախ միայն արցունքների միջոցով են դուրս բերում։ Ես շատ թաքուն եմ լացում, որ ոչ մեկ չնկատի։ Դուրս եմ գալի, ինչ որտեղ գնում եմ, ինչ որ քարի վրա նստում եմ, լացում եմ, որ մամաս պապաս չնկատեն, հանկարծ իրանք էլ հուզում են։ Ես երազում եմ, որ մենք լավ ապրենք, լավ մարդիկ դառնանք եւ ամենաշատը մենք պապաներին, մայրիկներին օգնենք։ Մեծանալու եմ, աշխատեմ, իմ մամային, պապային լավ պահեմ ու իմ քուրիկներին, աղբերներին շատ լավ պահեմ, որով որ տենա ասի, էսի այն մարդիկ են, ովքեր որ լավ չեն ապրում, հիմա մեծացել են, շատ լավ են ապրում։ Հույս ունեմ, որ մի օր կմեծանանք, մենք երեխեքով շատ լավ տուն կունենանք, ամեն ինչ կանենք։ Թորոսյանների ընտանիքում չնայած բազում դժվարություններին, հույսը չի մեռնում, հավատն առ Աստված չի պակասում, որ մի գեղեցիկ օր ամեն բան կփոխվի։ Հավատում եմ ասում, որ ինչ որ մի դուր կբացի ու մենք տուն կունենանք։ Դե ամենամեծ երազանքս տուն ունենալն է։ Սիրելի հեռուստադիտող, այս ընտանիքի ճակատագիրը նույնպես մեր բոլորի ձեռքերում է։ Մեր միասնականությամբ, ուշադրությամբ, ջերմությամբ եւ հոգատարությամբ կարող ենք մի ամբողջ ընտանիքի ճակատագիր փոխել, ոգևորել նրանց, որ ամեն բան կորած չէ, ու պիտի ուժ գտնել ապրելու, սիրելու եւ երազելու համար։ Ձեռք մեկնենք նրանց, որ կարողանան շտկել մեջքը։ Սվետլանա Ավդիշյան, Վահրամ Ավոյան, Սուրենկյուն։ Թողարկման երկրորդ հատվածում կներկայացնենք։ Կառավարության ես հիվանդ եմ, ոնց եք աշխատում։ Ամբողջ երկրում սուր շնչառական վարակների խիստ ակտիվություն կա։ Վիրուսների մի ամբողջ այդպես խումբ կա, որոնք օդակապ լայն եղանակով տարածվում են։ Նախադպրոցական հաստատություններում բացականների թիվը 26%-ից հասել է մինչև 33-ի։ Սահմանաչափը գերազանցելու դեպքում ուսուցումը անցնում է հեռավար ձևաչափի։ Ընդհանուր դեպքերի 81%-ը մինչև 18 տարեկաններն են։ Կարծում եմ սա ուշացած է, որովհետև ազատ մարճակալները նորից դարձել են խնդիր։ Գրիպի տարածումը կանխարգելելու լավագույն միջոցը պատվաստումն է։ Չկա այնպիսի պատվաստանյութ, որ այսպես մուլտիկոմպլեքս է։ Մարդիկ կան հիվանդանում են, բայց բուժօգնության չեն դիմում։ Մաքուր օդ շնչեք, վիրուսների դեմն առնելու հայտնի բանաձևերից է։ Այս կադրերը ցավոք տեսել են շատերը, վստահաբար շատերը շոկ են ապրել։ Այն երեխան, որը չգիտի տատիկից չի սովորել բարություն, հարգանք,
Սա բերելու է նրան, ինչը բերել է միշտ։ Տարեկիցներից էլ ընդօրինակում է բուլինգի նուրբ արվեստը։ Եթե դու չես շտապում ուրիշներին խեղճացնել, ապա ուրիշները քեզ կխեղճացնեն։ Չի կարող հասարակության մեջ մեծահասակների շրջանում տարածվել մի արժեքային համակարգ, իսկ անչափահասները նույն այդ արժեքային համակարգի մասը չլինեն։ Ռեպրեսիան որևէ բերելու եւ վարկի մոդելի։ Հասկանալու համար, թե ինչ է պետք անել, նախ անհրաժեշտ է պարզել, թե ովքեր են թիրախը։ Ուսումնական հաստատությունների ներսում զարգացող կոնֆլիկտները մնում են ուսումնական հաստատությունների ներսում։ Տնից դուրս ում հետ է հաղորդակցում դեռահասը։ Ամեն ինչ կախված է փողոցից, դպրոցից եւ ընտանիքից։ Տիկին Ավանեսյան, կառավարության կեսը հիվանդ է, ես ոնց եք աշխատում, սենց չի լինի։ Նախորդ շաբաթ կառավարության նիստում կեսկատակ կես լուրջ ասաց Նիկոլ Փաշինյանը։ Ավաղ նման պատկեր միայն կառավարությունում չէ։ Ծանոթներիցս մեկը օրերս պատմում էր, թե երեխայի դասարանում 26 աշակերտից 14-ը բացակայում է հիվանդության պատճառով։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը տարածեց հայտարարություն, թվարկելով սուր շնչառական վարակների կանխարգելման մի շարք քայլեր։ Մասնավորապես նախադպրոցական եւ հանրակրթական ուսումնական հաստատություններին հրահանգվում է բուժաշխատողի միջոցով ապահովել հիվանդ երեխաների ամենօրյա ակտիվ հայտնաբերումը։ Բայց արդյոք այս աշխատանքը պատշաճ է իրականացվում։ Ինչու եմ կարևորում հատկապես ուսումնական հաստատություններում աչալուրջ վերահսկողությունը, որովհետև հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի տվյալներով սուր շնչառական վարակներով հիվանդացության ցուցանիշը նախորդ շաբաթ շարունակել է աճել եւ դեպքերի 80%-ը մինչեւ 18 տարեկան երեխաների մոտ է արձանագրվել։ Ըստ առողջապահության պատասխանատուների, հանրապետությունում շրջանառվում են գրիպ A տեսակի H3N2 ենթատեսակի, այլ շնչառական վարակներից ռինովիրուսի, բոկավիրուսի, ադենովիրուսի հարուցիչները։ Ես մասնագետ չեմ ու լավ ծանոթ չեմ այս վիրուսներին, բայց թե իմ, թե գործընկերներից վերջին օրերի գանգատները հիշեցնում են կորոնավիրուսային վարակը։ Բարձր ու օրերով չնահանջող ջերմություն, հազ, ընդհանուր թուլություն, պանդեմիայի ժամանակներից բոլորիս ծանոթ այլ ախտանիշեր։ Ինչպես փորձը ցույց տվեց, նման վիրուսների դեմ պինցետով ու տնական ուղիով պայքարել հնարավոր չէ։ Ոստի կարծում եմ ոլորտի պատասխանատուները պետք է հետևողականորեն տեղեկացնեն հանրությանը պաշտպանիչ քայլերի մասին, ինչպես նաև ուժեղացնեն հսկողությունը ուսումնական հաստատություններում եւ պետական կառույցներում։ Էդուարդ Պողոսյանի տեսանյութը վերնագրել ենք «Վիրուսը յուղել է ձեռքերը»։ Տիկին Ավանեսյան, կառավարության կեսը հիվանդ է, ոնց եք աշխատում, սեն չի լինի։ Ոչ միայն կառավարության կեսը, ինչպես գործադիրի նիստի ընթացքում նշեց վարչապետը, այլև ամբողջ երկրում սուր շնչառական վարակների խիստ ակտիվություն կա, ընդ որում պատասխանատուները հայտնում են, հիվանդացության ցուցանիշները նախորդ տարվա միևնույն ժամանակահատվածի համեմատ բարձր են։ Արմավիր, Արագածոտն, Գեղարքունիք, Կոտայք եւ բնականաբար Երևան։ Սուր շնչառականների իրավիճակն առավել սուր է, ընդհանուր դեպքերի 81%-ը մինչև 18 տարեկաններն են։ Երբ որ ջերմաստիճանը նվազում է եւ արդեն բավականին ցուրտ է լինում, դրա հետ մեկտեղ նաեւ օդի խոնավությունն է սկսում իջնել։ Վիրուսների մի ամբողջ այսպես խումբ կա, որոնք օդակաթիլային եղանակով տարածվում են։ Երեխաները, եթե հաճախում են մանկապարտեզ, հիմնականում փակ տարածքներում են կենտրոնանում եւ բնականաբար եթե նաեւ փակ տարածքը ջերուցվում է, ջերուցման հետ մեկտեղ օդը էլ ավելի է չորանում։ Երևանի քաղաքապետարանից Սուրանկյանը փոխանցում են նոյեմբերի վերջին շաբաթվանից մինչև այս շաբաթվա կես, դեկտեմբերի 3-ը նախադպրոցական հաստատություններում բացականների թիվը 26%-ից հասել է մինչև 33-ի։ Այսպես այդ ժամանակահատվածում նվազագույն թիվը 1% ավելանում է նոյեմբերի 27-ին, հաջորդ օրն իսկ հասնում մինչև 33%-ի, եւ այս թիվը 2 օր շարունակ մնում է գրեթե նույնը։ Իսկ եթե բացարձակ թվերով, ապա Երևանի մանկապարտեզներ հաճախ 27650 երեխա, նրանցից մինչև 9200-ն են անցնող օրերին բացակայել պարտեզից։ Միևնույն ժամանակ հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնից տեղեկանում ենք, որ օրինակ դեկտեմբերի 1-ին, այսինքն անցնող շաբաթվա, ինչպես նաեւ ձմռան առաջին օրը, ամբողջ հանրապետության մանկապարտեզներում եւ դպրոցներում գրանցել են շուրջ 55030 բացակա, որոնցից միայն 11033-ը սուր շնչառականների պատճառով, իսկ այս թիվը նշում են հվկակից։ Ընդհանուր սաների միայն 2
0.3%-ն է։ Արձագանք առողջապահության գլխավոր պատասխանատուից նախարար Ավանեսյանը Facebook-ում գրեց. Հայաստանում շրջանառվում են գրիպի A տեսակի H3 ենթատեսակի հարուցիչներ, բայց ցանկն այստեղ չի ավարտվում։ Կան նաև այլ շնչառական վարակներ՝ ռինո, ադենո, բոկավիրուսներ, պարագրիպ եւ կորոնավարակի հարուցիչներ։ Ախտանշաններն են բարձր ջերմությունը մինչև 40 աստիճան, հազը, քթահոսությունն ու մկանախոդացավերը։ Սուր շնչառական վարակների սեզոնին Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հետ համատեղ նախադպրոցական ու դպրոցական հաստատություններում ներդրվել է համաճարակային ֆիլտր, որի սահմանաչափը գերազանցելու դեպքում ուսուցումը անցնում է հեռավար ձևաչափի։ Դեռ 2 շաբաթ առաջ արդեն գրանցվել էր Հայաստանի Հանրապետությունում այս վիրուսները, ինչը ենթադրում էր, որ պետք է կատարվեր համաճարակային բոլոր գործողությունները, որպեսզի վիրուսի տարածումը փակ տարածքներում կանխվեր, դպրոցներում, նախադպրոցական հաստատություններում, կրթական հաստատություններում։ Կարծում եմ սա ուշացած է, որովհետև այլևս Հայաստանի Հանրապետության մանկական բաժանմունքներում ազատ մարճակալները նորից դարձել են խնդիր։ Իսկ նախարարը պնդում է գրիպի տարածումը կանխարգելելու լավագույն միջոցը պատվաստումն է, նվազեցնում է հիվանդանալու հավանականությունը, այսուհանդերձ վարակվելու դեպքում թեթևացնում հիվանդության ընթացքն ու հնարավոր բարդությունները։ Պարոն վարչապետ, մենք պատվաստման հետ կապված առաջարկում ենք հենց վաղը կազմակերպել, որ չունենանք։ Բայց ուշ չի արդեն։ Չէ, ուշ չի դեռ։ Շատ լավ։ Ովքեր բուժման կարիք կա կբուժենք, ովքեր առողջ են կպատվաստենք։ Շատ լավ։ Բան չենք վաղվակցում։ Այսօր հազիվ հավաքվել եք, չենք կարող կազմակերպենք։ Կարող ենք, հենց այսօր ճիշտ եք ասում։ Պատվաստումների հետ կապված գործադիրի զվարթ քննարկումներին զուգահեռ վիրուսաբանի աչքն է առնում։ Այս կողմում մյուսում խոսակցությունները գրիպի դեմ պատվաստումների մասին են, հարցնում է, իսկ մյուս վարակները, որոնց շրջանառությունը հենց նույն գործադիրում էլ փաստում են։ Իմ խորին համոզմամբ նույնիսկ գրիպի վիրուսի դեմ պայքարի այս միջոցը պետական մարմինները արդյունավետ կերպով չեն իրականացնում։ Պոլիկլինիկաներ տանել պատվաստման խմբականակ եւ նստել սպասել, որ քաղաքացիները բարձր, այսպես գիտակցություն կդրսևորեն եւ իրենք իրենց կամքով կգնան ու կպատվաստվեն, կյանքը ցույց է տալի, որ այդքան էլ արդարացված մոտեցում չի, որտեղ մեծամասնությունը չեն գնում պատվաստվելու։ Ինչքան են պատվաստվել, ինչքան պատվաստանյութ կա Հայաստանի Հանրապետությունում, սրանք տվյալներ են, որի հետ մենք չենք կարողանում աշխատել, որովհետև համապատասխան պաշտոնական էջերում չունենք վիճակագրություն։ Չկա այնպիսի պատվաստանյութ, որ այսպես մուլտիկոմպլեքս է, այսինքն իր մեջ պարունակում է եւ գրիպ, եւ, չգիտեմ, կորոնան եւ այլ մնացած վիրուսները։ Կարելի է պատվաստվել առանձին տարբեր վիրուսների դեմ այն պատվաստանյութերով, որոնք հասանելի են։ Հիմա որոնք են հասանելի բժշկական հիմնարկներում, պոլիկլինիկաներում։ Հիմնականում գրիպի վիրուսի դեմ պատվաստանյութ են։ Ես հիմա նույնիսկ տեղյակ չեմ, արդյոք կորոնավիրուսի դեմ պատվաստանյութեր կան թե չկան։ Վարակի պիկի շրջանում նոր խոսվում է պատվաստումների մասին։ Պատվաստումները պետք է կատարվեն սեզոնը, վարակի սեզոնը սկսվելուց առաջ, որպեսզի մենք ունենանք էֆեկտիվություն։ Այստեղ առողջապահական փորձագետը հիշեցնում է նաև արդեն հեռավոր 2016-ը, երբ Հայաստան եկավ H1N1-ը, առավել հայտնի խոզի գրիպը։ Պողոսյանն ասում է, պատասխանատուներն ամեն օր հիվանդացության տվյալները թարմացնում էին, ընդ որում տարանջատելով թոքաբորբ ունեցողներին, անգամ բուժօգնության դիմաց հղիներին։ Իսկ հիմա օրինակ առողջապահության նախարարության ենթակայությամբ գործող հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի կայքում վերջին պաշտոնական վիճակագրությունը, որ գտնում ենք 2023-ի սեպտեմբերի դրությամբ վարակիչ եւ ոչ վարակիչ հիվանդությունների հետ կապված համաճարակային իրավիճակի մասին է։ Ամենօրյա մոնիտորինգի արդյունքում մենք կարողացանք բավականին լուրջ բարդություններից խուսափել։ Նույնը պետք է արվեր այստեղ։ Իմ տեղեկատվությամբ չի արվում ամենօրյա մոնիտորինգ, իմ տեղեկատվությամբ չունեն տեղեկատվություն թոքաբորբերի թվի հետ կապված, հղիների թվի հետ կապված։ Ընդ որում համաճարակային ամբողջական պատկերն այսպես թե այնպես հնարավոր չէ ունենալ։ Մասնագետներն են նշում, որքան էլ կարևոր լինեն պաշտոնական թվերը, դրանք նույնպես բացարձակ իրականության ցուցիչ չեն։ Մարդիկ կան հիվանդանում են, բայց բուժօգնության չեն դիմում, այսպիսով չգտնելով սեփական տեղը թվերի աշխարհում, եւ հենց այստեղ է, որ պատասխանատու կառույցների վիճակագրության նշանակությունն ընդգծվում է, հավելյալ հաշվարկներով իրական ռիսկայնությունն են փորձագետները գնահատում։
Մաքուր օդ շնչեք վիրուսների դեմն առնելու հայտնի բանաձևերից է, բայց հիմա, երբ մայրաքաղաքի օդում փոշու պարունակությունը անգամներով գերազանցում է սահմանային թույլատրելին, հարց է առաջանում, սակայն որտեղից հայթայթել այդ օդը։ Էդուարդ Պողոսյան, Զոհրաբ Քարամյան և Վահրամ Ավոյան, Սուրանգյուլ։ Տավուշի մարզի Զորական գյուղում մի խումբ անչափահասներ բռնության են ենթարկել և նվաստացրել մեկ այլ անչափահասի։ Ծեծի տեսանյութը համացանցում տարածվեց կայծակնային արագությամբ։ Դրան հետևեցին դատապարտող հայտարարություններ ու խուլիգաններին պատասխանատվության ենթարկելու պահանջներ։ Սակայն այս ամենին զուգահեռ գրեթե բացակայում էր համակարգային խորքային քննարկումը։ Այսօր հենց այդ խորքային պատճառների մասին էլ ուզում ենք խոսել։ Բայց մինչև այդ իրավապահ և դատական համակարգի գործունեության մասին։ Մի խումբ անձանց կողմից խուլիգանություն, ֆիզիկական բռնություն և մարդու առևանգում կատարելու դեպքի առնչությամբ 5 անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Դատարանը սկզբում որոշել էր նրանց կալանավորել, սակայն ավելի ուշ կալանքը փոխարինեց այլ միջոցով։ Գլխավոր դատախազությունը հայտարարեց, որ վերաքննիչ բողոք է ներկայացնելու կալանքը փոխելու որոշման դեմ։ Կալանավորել թե ազատության մեջ թողնել նմաններին։ Միանշանակ գնահատական տալը դժվար է։ Ինչու՞։ Որովհետև անհասկանալի է, կալանքի մեջ գտնվելը կստիպի նրանց գիտակցել ու զղջալ, թե ծանր հանցանքներ կատարած անձանց հետ շփումների արդյունքում ավելի կչարանան։ Մեկ կարևոր հանգամանք ևս։ Սա եզակի տեսանյութ էր, որը հասանելի դարձավ հանրության լայն շերտերին։ Հավատացնում եմ, երկրի տարբեր համայնքներում բազմաթիվ նման միջադեպեր են տեղի ունենում, որոնց մասին չենք էլ իմանում։ Ու նման դեպքերին հաճախ հաջորդում են ոչ թե իրավական քայլերը, այլ ընկերական շրջապատի կամ էլ մեծ եղբայրների խնդիրը հարթելու նախաձեռնությունը։ Սա լավագույն դեպքում։ Վատագույն դեպքում նվաստացված, թիկունք չունեցող երեխան մտածում է ինքնավնասման, կյանքի վերջ տալու կամ իրեն նեղացնողին կյանքից զրկելու մասին։ Վերջին ամիսներին անչափահասների մասնակցությամբ դանակահարությունների դեպքերը ասվածի ապացույցն են։ Կարծնեք, անչափահասի դասյարակությամբ զբաղվող ընտանիքը, մանկավարժը, համայնքային ոստիկանը անելիք չունեն։ Երկի ունեն։ Իսկ հանրային դեմքերը, պաշտոնյաները չունեն մեղավորություն։ Ինչ է սովորում անչափահասը, երբ տեսնում է ազգային ժողովի падգամավորների ծեծկրտուկը։ Ինչ է սովորում, երբ լսում է, որ կարող է սրահանգել բռնել քաղաքացու թևերը ու հետո թքել նույն քաղաքացու վրա։ Մեր արժեքային համակարգը խորը դեգրադացվել է, թացը չորի հետ է խառնվել։ Բոլորը դասեր ու խորհուրդներ են տալիս, բայց իրենք իրենց հարց չեն տալիս։ Իսկ ես ինչ եմ անում, ինչ որ բան փոխելու համար։ Արժեքների ճգնաժամ, Արմեն Աթելյանի տեսանյութը։ Այս կադրերը ցավոք տեսել են շատերը, վստահաբար շատերը շոկ են ապրել։ Հետո սկսվել է բանավեճը, ով է մեղավոր, ում մեղքով է տեղի ունեցել, ով կարող էր կանխել, բայց չի կանխել, եւ այլն։ Խնդիրն այն է, որ այս տեսանյութում կատարվածի պես դեպքեր հաճախ տեղի են ունենում մեր շրջապատում։ Պարզապես դրանք չեն տեսագրվում եւ տարածվում։ Այսինքն սա բացառիկ խնդիր չէ, ավելին, համակարգային է։ Եվ ուրեմն ամենառաջնայինը պետք է հասկանալ դեռահասների նման վարվեցողության խորքային պատճառները։ Այն երեխան, որը չգիտի տատիկից չի սովորել բարություն, հարգանք, մեծի նկատմամբ վարվելակերպ, ընտանիք, որտեղ ծնողները երկուսն էլ գալիս են պլանշետները վերցնում են եւ սկսում են ամեն մեկի իր գործողությունը կատարել, բայց ամեն րոպե ասում են դու կոմպյուտերի առաջ չնստես գնա գիրք կարդա, սա բերելու է նրան, ինչը բերել է միշտ իմ մոտ էլ, քո մոտ էլ, մեր ծնողների տարիքում էլ դեռահասության ժամանակ էմանսիպացվել, ազատագրվել այդ ծնողների անիմաստ բողոքներից եւ մատ թափտալ։ Իսկ տնից դուրս ում հետ է հաղորդակցվում դեռահասը։ Ճիշտ է, իր աշխարհընկալման տեր տարեկիցների։ Տարեկիցներից էլ ընդօրինակում է բուլինգի նուրբ արվեստը։ Եթե դու չես շտապում ուրիշներին խեղճացնել, ապա ուրիշները քեզ կխեղճացնեն։ Ծայրահեղական այդպիսի մոտեցում։ Երկրորդը, ես թույլ եմ, ես արժանի եմ, որ ինձ հետ այդպես վարվեն։ Նման իրավիճակներից տուժած երեխան, որը նաև ընտանիքում խնդրեմ ուներ, դա էլ պետք է նշեմ, ընտանիքում էլ առանձնապես հարգված ու սիրված չէր, ի վերջո դանակահարություն արեց իրեն ճնշում գործադրողի հանդեպ։ Մատղաշ մրգատու ծառ է։ Տարիներ անց այն կարող է աճել թեք, ընկնել ինչ-որ մեկի գլխին, պատուած դառնալ։ Կարող է պտուղ չտալ, կարող է պտուղ տալ, բայց այն լինի ворթնած։ Հնարավոր է, որ բերք տա բավականին բարձր մակարդակի եւ մեծ քանակությամբ։ Ամեն ինչ կախված է խնամքից, այսինքն ոռոգում, պարարտացում, էտում։ Նույնը մարդկային կյանքում է։
Այս պարագայում սակայն ամեն ինչ կախված է փողոցից, դպրոցից եւ ընտանիքից։ Տեսանյութում տեսածը մեր մեծերի ստեղծած աշխարհի բարքերի հետևանքն է։ Չի կարող հասարակության մեջ մեծահասակների շրջանում տարածվել մի արժեքային համակարգ, իսկ անչափահասները նույն այդ արժեքային համակարգի մասը չլինեն, ապրեն այլ բարքերով։ Ռեպրեսիան որևէ լրատվամիջոց փակել, քաղաքական գործիչ փակել, փաստաբանին, ձերբակալել, ծեծել եւ այլը, բերելու եւ վարքի մոդելի եւ մեր ասած խնդիրներից մեկը նա է, որ եղբայր քրեական արդարադատության առաջ պիտի կանգնեն բոլորը, ում համար կա անհրաժեշտություն։ Բայց այն կերպը, որը մենք անում ենք, ծնելու է այս հենց երեխեք։ Այսինքն ներկա պահին մեզանում տարածվող օրակարգերը եւ մոտեցումներն իրենց արտահայտությունն են գտնում նաեւ անչափահասների շրջանում։ Սպունգի պես նրանք ներքաշում են ամեն ինչ։ Սա մեզանում արկա ագրեսիան է, սա մեզանում արկա տագնապների ավելցուկն է, սա մեզանում արկա սոցիալական արժեքների եւ կենսակերպի փոփոխությունն է, որը բնական երևույթ է ցանկացած շեշտակի փոփոխությունների դեպքում, որը կարող է լինել տնտեսական ճգնաժամը, պատերազմները, հեղափոխությունը, մենք այս 3 ունեցանք 3 տարում։ Դառը գորշ վիճակից չի հաջողվում ազատագրվել։ Ու այդ ընդհանուր տրամադրությունները, որոնք այսպես սև ու սպիտակի մեջ են եւ այլն, բնականաբար շատ ազդում են նաեւ երեխաների հասարակության վրա։ Երեխաները տանը լսում են վեճեր, անverջ, քաղաքական թեմայից սկսած մինչեւ առօրյա կյանքի կազմակերպման ու չգիտեմ ամուսնական եւ այլ հազար մի հարցերի շուրջ։ Գնում են դպրոց եւ ուժեղի եւ թույլի այսպես կոչված կարգախոսներ են լսում։ Պատճառները հասկացանք, դրանք բավականին ընդգրկուն եւ ծավալային են։ Հարց է առաջ գալիս. ինչ անել, որպեսզի նման դեպքերը նվազեն։ Դեպքի վերաբերյալ տեղեկատվության տարածումից հետո ուշադրության կենտրոնում հայտնվեց ոստիկանությունը։ Ինչու ոստիկանները չեն կանխել այս դեպքը եւ ընդհանրապես նման դեպքերը, որոնք հաճախ նաեւ մահացու ելք են ունենում։ Որպես կանոն ուսումնական հաստատությունների ներսում զարգացող կոնֆլիկտները մնում են ուսումնական հաստատությունների ներսում, քանի դեռ դրանք որևիցե մի ծանր հետևանք չեն առաջացրել կամ այլ ճանապարհներով առցանց տիրույթներ չեն հայտնվել դրանք։ Իրավապահներն անչափահասների շրջանում խնդիրների բացահայտման եւ լուծման օղակներից մեկն են, բայց ոչ կարևորագույնը։ Օղակներից մյուսը դպրոցն է, որտեղ էական ժամանակ են անցկացնում երեխաները։ Ցավալի են այն դեպքերը, երբ որ իրավախախտումը կատարվում է դպրոցում եւ հետագայում որոշակի քննության ժամանակ իհայտ է գալի հանգամանք, որ կոնֆլիկտի կամ դեպքի վերաբերյալ առնվազն տեղեկացված են եղել մանկավարժական կոլեկտիվները, դեպքի մասին տեղեկացված է եղել համայնքապետարանի X խնդիրը լուծող պետական պաշտոնատար անձը եւ դրա մասին որևիցե մի կերպ չի տեղեկացվել ոստիկանությանը։ Դպրոցից բացի ոստիկանի հետ միասին անելիք ունի նաեւ սոցիալական աշխատողը։ Բառացիորեն այսօր սովորական վիճակագրության կարիք կա։ Հասկանալու համար թե ինչ է պետք անել, նախ անհրաժեշտ է պարզել թե ովքեր են թիրախը։ Առանձին դեպքերում տեղային համագործակցության մակարդակը ոչ բավարար պրոցեսի վրա է գտնվում, ինչի արդյունքում բնականաբար դպրոց, սոցիալական ծառայություն, խնամակալություն եւ ոստիկանություն հետ համագործակցությունը լավ չի ստացվում։ Ոստիկանը սոցիալական աշխատողի հետ ձեռքի բռնած ուղիղ պիտի տեսնի ինչպիսի ռիսկեր կային կոնկրետ համայնքում, Երևան քաղաքի Կոմիտաս համայնքում, Վանաձոր քաղաքի, չգիտեմ, Բազում թաղամասում կամ Տարոն թաղամասում եւ այսպես շարունակ։ Հանցավորության վիճակագրության վերաբերյալ ոստիկանը չի միայն պատասխանատուն, դատախազը չի, քննիչը չի։ Դա համայնքի սոցիալական աշխատողն է առաջին հերթին։ Ռիսկային անչափահասների կազմը պարզելուց հետո էլ անհրաժեշտ է աշխատել նրանց հետ, աշխատել նուրբ գործիքներով, ոչ կացնային եղանակով։ Օրինակ Միրա Անտոնյանը հիշում է տարիներ առաջ Աբովյան քաղաքի դպրոցներում իրենց հաջողված փորձը։ Դրա արդյունքում մասնագետի խոսքով այն տարիներին անգամներով նվազել է ոստիկանությունում գրանցված աբովյանցի անչափահասների թիվը։ Այդ ինչ է իրենց ներկայացնում։ Դասարանում հանդիպումներ ընդհանուր շատ անմեղ թեմաներով, որից հետո, երբ որ երեխաները արդեն երևում էր խմբավորումները եւ այլն, առանձին աշխատում էինք առանձին խմբավորումների հետ, հետո արդեն ստեղծում էինք այն մթնոլորտը, որտեղ իրենք կարող էին ազատ արտահայտվել, առանց վախենալու, որ դա կարող է լինել ինչ որ հետևանքներ ունենալ եւ այլն։ Այսինքն ուղղակի երեխեքի հետ աշխատելա պետք։ Այսինքն այստեղ խոսքը մասնագիտական աշխատանքի մասին է։ Մի կողմից իրավապահները եւ սոցիալական ինստիտուտները պետք է բացահայտեն ռիսկային խմբերը եւ աշխատեն նրանց հետ, մյուս կողմից մասնագետները դպրոցներում պետք է աշխատեն բոլոր անչափահասների հետ։ Ոչ բոլոր դպրոցները ունեն, բայց մեծ մասը
ունեն հոգեբաններ, բայց գիտեք, մի հոգեբանը դա մի զինվոր է դաշտում։ Խնդիրը այնքան մեծ է, որ այդ մի հոգեբանի միջոցով այդ հարցը լուծելի չի։ Որը կլիներ լուծումը, կարծում եմ, կամ դպրոցին կից ստեղծել սոցիալ-հոգեբանական աջակցության կենտրոն, որտեղ շատ ձեռքեր կլինեն օգնող, մանկավարժին օգնող, դասղեկին օգնող եւ ծնողների հետ աշխատող։ Ծառայություն կա, որոնք աշխատում են դպրոցներում, որպեսզի հասկանան նաեւ ռիսկի տակ գտնվող երեխաների արագ բացահայտման եւ նրանց հետ աշխատանքի։ Սոցիալական ծառայությունների հիմքով մենք պետք է տեսնենք ինչքան արագ են բացահայտվում սոցիալական խնդիրները, որոնք կարող են խթան հանդիսանալ, խթանիչ, տրիգեր հանդիսանալ նաև իրավախախտ վարքի համար։ Անչափահասները մեր վաղվա օրն են։ Երկիրը կառուցողը, առաջ տանողը, չինովնիկը եւ պետական գործիչը։ Բուլինգի ենթարկված նսեմացված տղան վաղ հնարավոր է դառնա կարևորագույն ոլորտի պատասխանատու, որոշում կայացնող պաշտոնյա եւ անցյալի տրավմաների ազդեցության ներքո կարող է մեծ աղետներ բերել սեփական երկրի գլխին։ Մտածեք սրա մասին, երբ ամեն անգամ լսում եք անչափահասների միջև հերթական կոնֆլիկտային խնդրի մասին։ Արմեն Աթալյան, Զորաբ Քարամյան, Վահրամ Աբոյան, Սուրանկյուն։ Կհանդիպենք քիչ անց։ Հա, դե հասկացանք էլի, դրա մասին խոսեցինք, ավելի լավ է պարոն Պարեկ, պատմի, թե ինչի պատճառով է դա եղել, որ ասեք Խաշմիրուկ ժողովուրդ ջան, ամեն անգամ պարզ կդառնա։ Արվածելովիրով իսանը կռելան։ Երկու եղբայրների հետ եկել ու տեսել է, որ իրենց պատկանող 12 ոչխարները չկան, քայլել են դեպի Արազապ գյուղ։ Հարակից դաշտամիջյան հատվածում եւս 24 սատկած ոչխար են հայտնաբերել։ 10000 վոլտա, չէ։ Հասնում է գծերի մոտ, բայց չգիտես որտեղից որտեղ հետիոտը տվյալ դեպքում մեղավորությունը նրանն է, փողոցն անցնում ու վրա երթի է ենթարկվում։ Ընդամենը մեկ ցուցանակ տեղադրելով վարորդներին զերծ չես պահի վերահաս վտանգից։ Միանշանակ այստեղ պետք է տեղադրված լինեն ուղեփակոցներ, քրտնիկով ապրող մարդ։ Շատ կզարմանաք, եթե ասեմ, որ Opel-ն ու Volvo-ն ճակատային բախում են ունեցել։ Հա, ճիշտ լսեցիք։ Opel-ի վարորդը որոշել է երթևեկել հանդիպակացով։ Երևի տենց հարմար է եղել։ Բայց հանդիպակացը չէ։ Փորձս հաշվի առնելով հորոտեսական կանխատեսումներ է անում։ Այդպես էլ եղավ։ Վթարից ժամեր անց Անդրանիկը հիվանդանոցում մահացավ։ Մեքենայից դուրս է շփվել, որ ամրա կապված լիներ։ Ամրակապվելը փրկում է կյանքեր։ Այս կարգախոսը հազարավոր վարորդների պատշաճ ուշադրությանը չի արժանանում։ Մի մասը հակառակն է պնդում, որպես հիմնավորում բերելով 1-2 դեպք, երբ ասենք գլխի վայր շրջված մեքենայից տևական ժամանակ չեն կարողացել դուրս բերել վարորդին, որովհետև ամրագոտին թույլ չտվել։ Մի մասը կարծում է, թե ծնվել է բախտավոր աստղի տակ, մի խոսքով չեն ամրակապվում եւ վերջ։ Վերջ բոլոր առումներով։ Երևան-Գյումրի ճանապարհին մեծ արագությամբ իրար են բախվում Ford-ն ու Lada Magnish-ի մեքենաները։ Բախումն այնքան ուժգին է լինում, որ Lada-ի չամրակապված վարորդը դուրս է թռնում մեքենայից ու հայտնվում ճանապարհին կից զորակում։ 35-ամյա տղամարդու կյանքը փրկել չի հաջողվում։ Հարգելի վարորդներ, շարունակեք տարբեր պատճառաբանություններով հրաժարվել ամրակապվելուց։ Տեսնենք արդյոք երջանիկ աստղի տակ եք ծնվել։ Օրիգինալ չեմ լինի, եթե ասեմ, որ Հայաստանում հերիք չգնացքներ են աշխատում, նաև վթարի պատճառ են դառնում, արտահայտությունը վաղուց արդեն արդիական չէ։ Այո, գնացքների արկայությունը մեր կյանքում այլևս արտասովոր երևույթ չէ, իսկ դա ենթադրում է, որ դրան շահագործման անվտանգության վրա պետք է հատուկ ուշադրություն դարձվի։ Միայն մենք քանիցս բարձրաձայնել ենք ուղեփակոցներ տեղադրելու անհրաժեշտության մասին, Հարավկովկասյան երկաթուղի ընկերությանն ու տեղական ինքնակառավարման մարմիններին կոչ անելով անհապաղ այս ուղղությամբ քայլեր ձեռնարկել։ Ցավոք, ականջալուր չեն լինում, իսկ հետևանքը արձանագրված եւս մեկ ողբերգությունն է։ Սիս բնակավայրի վարչական տարածքում բեռնատար գնացքը բախվել է Opel-ին։ Մեքենայի վարորդը տեղում մահացել է։ Նշված հատվածում ընդամենը մեկ ցուցանակ է տեղադրված, ինչը համաձայնեք բավարար չէ տասնամյակներով գնացք չտեսած վարորդների զգոնությունը բարձրացնելու համար։ Եվս մեկ անգամ կոչ ենք անում իրավասուներին մեքենաների ու գնացքների հատման հատկապես վտանգավոր հատվածներում տեղադրել ուղեփակոցներ։ Անցած օրերի քրեական քրոնիկոնը արտակարգ պատառներն ու ավտովթարները Գագիկ Շամշյանի ականջ ունեցող ակլասի տեսանյութում։ Ժողովուրդ ջան, թե ինչու բարձրալը մեր որոշ վարորդներին խելք բաժանելու հարցում այդքան ժլատ գտնվեց, չեմ կարող ասել։
Փաստն է, որ դրա հետևանքով մեր շարքերը գնալով նոսրանում է։ Մեկ Opel-ի վարորդի խելքին փչումը հանդիպակաց երթևեկել, մեկ այլ Opel-ի վարորդ հայտնվում է երթևեկող գնացքի դեմը, մեկ Lada-ի վարորդը մոռանում է ամրակապվել, իսկ հետևանքները ողբերգական են։ Լավ, ես չեմ հասկանում, այսքան դեպք ենք ցույց տալիս, այսքան նոտացիաներ ենք կարդում, ինչի ականջալուր չեք լինում։ Պիտի անպայման քիթը կպնի գետնին կամ որ ավելի վատ է հայտնվեք հանդերձյալ աշխարհում, որ նոր ըմբռնեք պարզ իրողությունները։ Տեսանյութի վերջում կանրադառնանք ներկայացված դեպքերին, ժողովուրդ ջան։ Իսկ սկսենք Արագածոտնի մարզում երեկոյան 21-ի սահմաններում կատարվածից։ Արդեն առիթ ունեցել եմ ասելու, որ հանրապետության տարբեր մարզերում դժբախտ պատահարներ կամ ավտովթարներ արձանագրելու միակ լավ կողմն այն է, որ Հայաստանս ավելի լավ եմ ճանաչում։ Ուր ասես, որ չեմ եղել, ու միշտ համոզվել եմ, որ մեր երկիրը իրականում ուրիշ է լիքը առումներով, բայց եթե սկսեմ թվարկել, կմոռանանք, թե ինչի համար ենք հավաքվել։ Ուստի այդ գործը թողեմ գրողներին, նրանք ավելի լավ կնկարագրեն մեր հրաշք բնությունն ու մարդկանց։ Մենք վերադառնանք, ինչպես ասում են, մեր ոչխարներին։ Ինչո՞ն է դեռ ասել, ողջույն։ 4 էս են կայանված Տոել հարթավան, տոել շենավան։ Հայաստանի մասին այս կուրսս հենց սրան էր վերաբերում։ Հարթավանի ու շենավանի տեղն էլ իմացանք, ցավոք, էլի ոչ լավ առիթով։ Ինչպես տեսնում եք, նշածս գյուղերի խաչմերուկում իրար են բախվել Toyota-ն ու Nissan-ը, ինչի հետևանքով վերջինը բախվել է ճանապարհային նշաններին, կոտրել դրանք, որոնք էլ վնասել են կայանված Volkswagen-ն ու մեկ այլ Toyota-ն։ Լրիվ էլի բիլիարդի օրենքն ա գործել։ Ու քանի որ այս թամաշայի արդյունքում ընդամենը մեկ հոգի էր տուժել, այն էլ ասին, որ կյանքին վտանգ չի սպառնում, հասկանանք վթարի պատճառները։ Չորտուրա։ Նիսանն ու Toyota-ն ընթացքի մեջ են եղել։ Արվածելով իրար Նիսանը թռել են։ Հա, դե հասկացանք էլի, դրա մասին խոսեցինք, ավելի լավ է պարոն Պարեկ, պատմի, թե ինչի պատճառով է դա եղել, որ ասեք խաչմերուկ ժողովուրդ ջան, ամեն անգամ պարզ կդառնա, իսկ այն իր մեջ առաջին հերթին ներառում է միմյանց զիջելու մշակույթի բացակայություն։ Անգամ մեքենաների դիրքն է հուշում, որ նրանցից մեկը փորձել է շրջադարձ կատարի, իսկ մյուսը դրա հետ համաձայն չի եղել, ու խնդրեմ, քանի անգամ պիտի զգուշացնենք, որ հատկապես մութ ժամերին երթևեկեք սահմանափակ արագություններով, զգոնությունը կրկնապատկեք եւ ամենակարևորը հանդուրժող եղեք։ Ձայն բարբարո հանապատի։ Ճանշինին էլ պիտի խաբար անեն, որ գան այս ցուցանակի համար էլի։ Հա, թե չէ։ Ափսոս է, այսին լավ ցուցանակներից է։ Երբ նախերին կամոտին ինչ-որ բան ա պատահում, շատերս առաջին հերթին մեղադրում ենք հովիվին, թե բա այդքան մարդ քեզ իրենց անասուններն ա վստահել, իսկ դու աչքերը չես անում, չես տեսնում, որ գառը ուր որա դուրս կգա ճանապարհ, որտեղով մեծ արագություններով մեքենաներ են ընթանում, սակայն Արմավիրի մարզում ավելի ստույգ Վարդանաշեն Արազապ գյուղամիջյան ճանապարհին կատարվածը լրիվ ուրիշ օպերայից էր։ Այս դեպքում մարդիկ ասում էին, որ չոբանը ճիշտ արել, որ չի խառնվել։ 10,000 վոլտա, չէ։ Ինքը պոկած է եղել, չէ։ Լար կարկուտը ծեծած տեղն է ծեծում։ Ոսանք չկա մեջը դրան։ Բա ո՞նց են սատկե խեղճերը։ Էսի որ լծերը նստե։ Հետո միացրել են։ Չեն միացրել, անասունները ժեժներն են պրովոդը գնաց այդ կախվածը, կպել արմանը։ Այդ ձևի է։ Հա։ Բանն այն էր, որ այս ոչխարներին ոչ թե ասենք, այս զռլամա բեռնատարն է խփել կամ մեկ այլ մեքենա է վթարի ենթարկել, այլ 10,000 վոլտ լարմամբ հոսանքի լարը, որը չգիտես ինչու եւ ինչպես կտրվել է։ Ահա որ է ժողովուրդ ջան։ Հեսա, այս մարդն էլ է ոչխարաբուծությամբ զբաղվում։ Երկու եղբայրների հետ եկել ու տեսել է, որ իրենց պատկանող 12 ոչխարները չկան։ Քայլել են դեպի Արազապ գյուղ։ Հարակից դաշտամիջյան հատվածում եւս 24 սատկած ոչխար են հայտնաբերել։ Մի խոսքով, բարձրավոլտ էլեկտրալարը չի խնայել տասնյակ ոչխարների։ Այնքան շատ էին, որ հաշիվն էլ կարելի էր կորցնել։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 քանի հատ էլ ընդեղալը մի ասма մի 50 հատ էլ կսատկեն էլի։ Ընդեղիներն էլ չեն ապրի մեծ մասը ասма։ Ընդհանուր 1069 հատ ա եղել, չէ։ Կյանքի իրավունք ունեցող վարկածա, այսինքն
Պիտի փառք տանք, որ այդ պահին նշված հատվածով քաղաքացիներ անցնելիս չեն եղել, թե չէ տեղում կչորանային։ Հովիվներից մեկն էլ ասում էր, թե ինքը զգացել է, որ հոսանքի լարը պոկվել է, տեսել է նաև, որ մի քանի ոչխարների բերաններից փրփուր է դուրս գալիս, ու քանի որ զգացել է, որ կա վտանգ ու էլեկտրամատակարարումը դադարեցված չի, հեռու է գնացել պոկված լարերից։ Ճիշտ է Սարել, ու դու կամ դուք մեղք չունեք կատարվածում։ Հայաստանի էլեկտրական ցանցերը պիտի ոչխարների տերերին փոխհատուցի։ Բերանից փրփուրները լա։ Էդի եթե փրփուրը մեջ չի ապրի։ Հենա, տես սատկում է, հենա։ Սատկում է խեղճը, հեսա։ Թպրտում է։ 15 մետրի վրա որ զգացի։ Հոսանքը չէ։ Հա, հոսանքից։ Էդի ընդե չէ, ընդե։ Այո, այնտեղ։ Որտեղ որ բերում էին գարները։ Ես հետ քաշվա։ Լավա զգացել ես։ Զգացի այդ։ Թե չէ հոսանքը Դե հոսանքի 10000 վոլտետ խավ ես անում։ Որտեղ մի անգամից ինձ չորցնել են։ Վայ Գառնուկ ջան։ Զաքուկը, վայ Զաքուկ ջան։ Այ մարդ, որ ասում եմ ֆուր քշելը ամեն մարդու բան չի, որոշ ֆուրի վարորդներ նեղանում են։ Ախր այդ տանտերը այնքան մեծ է, որ թե շահագործման, թե պահպանման, թե անվտանգ երթևեկի տեսանկյուններից լրիվ ուրիշ կանոնների է ենթարկվում։ Այն վարորդները, որոնք դրանք սերտել են, մտահոգվելու բան չունեն, իսկ նրանք, ովքեր այս պարզ ճշմարտությունը չեն ընկալել, բայց դե այստեղ ընտեղ գլուխ են գովում, թե ապեր, ֆուրըմ, քշում, մի օր այս սենց խնդրի առաջ են կանգնում, իսկ խնդրի անունը վրաերթ է։ Հասնում է գծերի մոտ, բայց չգիտես որտեղից որտեղ հետիոտը տվյալ դեպքում մեղավորությունը նրանն է, փողոցն անցնում ու վրաերթ է ենթարկվում։ Վարորդը արգելակում է, բայց քանի որ մեքենայի քաշը տասնյակ տոննաներով է չափվում, արդեն ուշ է լինում։ Սարգիսը փախուստի չի դիմել, ազանգել աշտաբօգնություն եւ օպերատիվորեն ժամանած աշտարակ բժշկական կենտրոնի բժիշկների հերթապահ քաղաքացիների եւ պարեկների օգնությամբ տեղում անհրաժեշտ բուժօգնություն են ցուցաբերել վիրավորին ու տեղափոխել են Երևան։ Արմենիա բժշկական կենտրոն։ Պարեկները ստուգեցին նաեւ վարորդի սթափությունը, պարզվեց սթափ է։ Հերիք չի Հայաստանում գնացներ կան, նաև դառնում են վթարի մասնակից։ Այս արտահայտությունը այլևս կորցրել է արդիականությունը, որովհետև այո, Հայաստանում գնացներ կան ու այո, չկա ամիս, որ դրանց մասնակցությամբ մի դժբախտ դեպքի մասին չլսես։ Իսկ ով է մեղավոր հարցին կա շատ պարզ պատասխան։ Իրավասուները չեն տեղադրում ուղեփակոցներ, իսկ ով կամ ովքեր են իրավասուները։ Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունն ու տեղական ինքնակառավարման մարմինները, բայց ամեն ինչի մասին հերթականությամբ։ Եվ ուրեմն առավոտ կանուխ ժամը 6:30-ի սահմաններում Արարատի մարզի Սիս բնակավայրի վարչական տարածքում իրար են բախվում Օպելն ու Գյումրի-Երևան բեռնափոխադրումներ իրականացնող բեռնատար գնացքը, ինչի հետևանքով Օպելը հայտնվում է դաշտում։ Մի ցուցանակ բերե դրեք հաշվել են գրախ։ Պարզա չէ, որ առավոտյան ժամը 6-ին միայն հալալ քրտինքով հաց վաստակող գյուղացի կարող էր լինել Օպելի ղեկին։ Ամենայն հավանականությամբ մարդը տանում էր ապրանք հանձնել շուկա, բայց չգիտես ինչու, չգիտես ինչպես մեքենայով հայտնվել է բեռնատար գնացքի առաջ։ Ցավոք հրաշք տեղի չի ունեցել։ Մասիսի փրկարարներն ու պարեկները Օպելի վարորդի անշնչացած մարմինն են հայտնաբերել։ Գյուղի հողի մշակ, քրտինքով ապրող մարդ, տրանսպորտար նույնիսկ անցնում է, բա գոնե ուղեփակոց չլինի։ Մասնագետ պետք չէ լինել հասկանալու, որ նշված հատվածում ընդամենը մեկ ցուցանակ տեղադրելով վարորդներին զերծ չես պահի վերահաս վտանգից։ Միանշանակ այստեղ պետք է տեղադրված լինեն ուղեփակոցներ, ինչը չի արվել։ Թե հիմա մեղավորությունը Հարավկովկասյան երկաթուղի ընկերությանն է, թե Արարատի մարզպետարանին է, թող իրավապաները պարզեն, բայց արագ պարզեն ու քայլեր ձեռնարկեն, թե չէ մենակ խոսում եք, գործ չկա, լավ, չեմ հասկանում, քորեք, խուլեք, չեք տեսնում, որ ամեն ամիս նույնիսկ ավելի հաճախ նման դեպքեր ենք ներկայացնում։ Կարող է վսյոժը իրար գաք, պարոնայք պորտաբույցներ։
Իսկ հա Արարատի մարզում երեկոյան ժամը 20-ի սահմաններում կատարվածը ոչ մի տրամաբանության մեջ չի կարող տեղավորվել։ Ու այստեղ ոչ հարավկովկասյան երկաթուղին, ոչ մարզպետարանը, ոչ էլ Բարձրյալը օգնական չեն։ Ավելի շուտ Բարձրյալը, եթե այս Opel-ի վարորդի հարցում մի քիչ ավելի շռայլ գտնվեր, նա հիմա ողջ կլիներ։ Opel-ը հանդիպակաց է, չէ՞։ Բայց հանդիպակաց խեղճ չէ։ Ինչպես տեսնում եք, Երևան-Երաստ ճանապարհի 11-րդ կիլոմետրին Opel-ը բախվել է բեռնատար Volvo-ի հետ։ Մեքենաների դիրքը տեսնելով հաստատ կմտածեք, որ բախման հետևանքով է, քանի որ այս ճանապարհի հանդիպակաց գոտիները հստակ տարանջատված են։ Իսկ շատ կզարմանաք, եթե ասեմ, որ Opel-ն ու Volvo-ն ճակատային բախում են ունեցել։ Հա, ճիշտ լսեցիք։ Opel-ի վարորդը որոշել է երթևեկել հանդիպակացով։ Երևի տենց հարմար է եղել, բայց ոչ միշտ է, որ փորձը փորձանք չի դառնում։ Ու սա հենց դրա վկայությունն է։ Չգիտեմ, ժողովուրդ ջան, շատ բան կարող եմ ասել այս առնչությամբ, բայց վարորդը մահացել է։ Մենք էլ միշտ մահացածների հարցում զուսպ ենք, հարգելի վարորդներ։ Սա այն ցայտուն օրինակներից է, թե ինչ չի կարելի անել։ Զարմանալի է, հանդիպակաց կա երթևեկ է։ Բախումն էլ ճակատային, հա։ Ադե ինչքան կարելի է էլի, ախր ես բարվոք ճանապարհներով էլ չես կարողանում միանալ, երբ մտածում ես, որ դա շատ վարորդների համար դառնում է գերազանցման արագություն։ Մինչդեռ լավ կլիներ, որպեսզի այդ նույն վարորդները պահպանեին անվտանգության տարրական կանոնները, հավեսով հիանային այս ճանապարհներով։ Ասեմ, թե ինչ նկատի ունեմ, եւ ուրեմն օրը ցերեկով Երևան-Գյումրի ճանապարհի 35-րդ կիլոմետրին իրար են բախվում 49-ամյա Յուրայի Ford Transit-ն ու 34-ամյա Անդրանիկի Լադան։ Վերջինի վիճակը տեսնելով կարելի է պատկերացնել, որ մեծ արագություն է ունեցել։ Մի վիրավոր է, չէ՞։ Աշտարակ։ Բայց տվյալ դեպքում միայն արագության խախտում չի եղել։ Բանն այն է, որ Լադայի վարորդին հայտնաբերել են մեքենայից դուրս, իսկ ինչ է դա նշանակում, որ այո, ամրակապված չի եղել։ Այդ դրա համար ենք ասում, ժողովուրդ ջան, հենց նստում եք մեքենայի ղեկին, այդ անտերը ռեմենը անպայման գցեք, ձևի համար չեն հորինել, այլ ձեր կյանքի փրկության։ Իդեպ կյանքի մասին։ Ասացին, որ թեև վարորդի վիճակը լավ չէր, սակայն ողջ էր։ Վիրավորը դրսում է եղել։ Մեքենայից դուրս է շփվել, որ ամրակապված լներ, մեքենայից ու նաև բանից է երկաթի վրով էլ, նա այն այրան հետքերը, իր կոշիկը, այն անդեղ էլ է խփել։ Որ ամրակապված լիներ, ցավոք, պատմությունը թևական ժամանակ չի ճանաչում։ Թեև ասացին, որ վարորդը ողջ է, սակայն մի շարք հանգամանքներ ու նաև փորձս հաշվի առնելով հոռոտեսական կանխատեսումներ է անում։ Այդպես էլ եղավ։ Վթարից ժամեր անց Անդրանիկը հիվանդանոցում մահացավ։ Այս պատմությունը այն մասին էր, որ չի կարելի թեկուզ որակյալ ճանապարհներին մեծ արագություն զարգացնել։ Պետք է վազանց կատարել 100% համոզվածության դեպքում եւ ամենակարևորը ամրակապվել։ Ականջներին օղ արեք, վարորդներ, չնայած ում ինչ եմ ասում։ Խփել են ֆրացել է երկաթին լավ։ Ոնց որ երկուսն էլ այն կողմից տակից գալուց են էլ է։ Ոնց հասկանում եմ Լադան այս կողմից վազանց է։ Տագիկ Շամշան, Սուրանկյուն։ Այսքանը գործով զորանանք եւ առողջ հոգով ու լուսավոր մտքով առաջ շարժվենք։ Կհանդիպենք դեկտեմբերի 14-ին ժամը 22-ին։ Աստված պահապան, հայազգի։